Parece ser ժողովուրդ ինչով ենք սկսում արաբության մեր մոտ առանձնապես այսօր ուտես չեմ պատրաստելու, ուղղակի ուզում եմ ձեր հետ զրուցանեմ։ Իմ գրանցվողներից շատերի ցանկությունով շատ են մեկնաբանել, արտահայտել, որ ցանկանում են իմանան իմ մասին, ինչ եմ անում, ինչով եմ զբաղվում։ Եվ այսօր այդ օրն է եկել, ժողովուրդ ջան, կպատրաստեմ սուրճը և կնստեմ ձեր հետ մի քիչ զրուց կանեմ, ընդհանրապես կասեմ այսօրվա օրը և ընդհանրապես այսպիսի նման օրերը ինչպես են անցկենում։ Ուղղակի մտածեցի կանգնեմ այսպես ձեր հետ զրուցանելու, ավելի լավ է սուրճ եփեմ։ Մեր մոտ առավոտյան ժամի 8-ն է, մենակ եմ մնացել տունը, ասեցի ավելի լավ է այսօրվա օրը անցկացնեմ իմ ժողովրդի հետ միասին։ Եվ 3 տորթը պատրաստելուց հետո, իհարկե մեր մոտ հետո հույրեր եկան, մի կտոր պահել եմ, հատուկ ասեցի, ոնե մի կտոր պետք է պահեմ, այսա սուրճը եփեմ, տորթն էլ վերցնեմ։ Տեսնում եք, այս մի կտորն եմ վերցրել, պահել, որ այսօր ձեր հետ զրուցանեմ։ Այս քամը շատ է ինձ, շատ թեթև, լավ տորթ է ստացվում։ Ժողովուրդ ջան, եկա արդեն ձեր հետ զրուցանելու։ Մեր հայաթում ենք, մի հատ սրճենք, հետո տեսնենք ինչ ենք անում։ Աչկա, սուրճի վրեն հիշում եք, միշտ ասում ենք, որ այստես շրջանակներ, որ լինում է, սուրճի երեսին, ուրեմը աչկա, թողքիս աչկը մեզանից հեռու լինում։ Բաքի թողնք չողանա։ Մնացել է ավելի է համեղացել։ Ժողովուրդ ջան, լսում եք ձիտիկների ձայնը։ Մենք հիմա, որ հայաթում ենք գտնվում, մեր փողոցը մոտիկ է, և մեքենաների ձայնը, այլ ավել ձայնը շատ, շատ կլսենք։ Ձիտիկները թռնում են, շատ հետաքրքիր մռայլ եղանակ է, մթնդաց, անձրերն էլ մաղում է, շատ կամանց, ինքամ լավն է, հաճելի եղանակ է շատ։ Լսում եք ձայնը անձրերի։ Ինչ պատմեմ, ժողովուրդ ջան, հիմա մենք մեր ընտանիքում 3 հոգով ենք, տղայիս արդեն գիտեք, իմ ապերատորին, իմ օգնականը, բայց այսպիսի տեսահոլովակներ, բլոկներ, ինչպես դուք եք մեկնաբանել շատերը, չի ստիրում ինքը նկարահանել, եթե տունն էլ լիներ, չէր օգնի, չէր կհասկանար։ Ինքը գտնում է, որ սա ցուցադրություն է, շատ ինչ-ինչ ճիշտ, ես էլ մի քիչ մոլորվում եմ այսպես, որ ոչ մի բան չեմ պատրաստում, ուղղակի նստած ձեր հետ զրուցելուց, բայց գիտենալով, որ իմ ժողովուրդը իմ հետ է և ցանկանում է իմ հետ զրուցանել, լսել, և ցանկացողների շնորհիվ որոշեցի համարձակությունը վերցրեցի և ուզեցի ձեզ հետ զրուցանել, մի երկու բարերով բացատրել, ասել, ով եմ, ինչ եմ, արդեն շատերը ինձ հետևացողները գիտեն, որ մեծամասնությունը նենց արագ պատմելով ասել եմ, ով եմ, ինչ եմ և ինչ եմ ուզում անել։
իմ ցանկությունն է եղել, որ ձեր հետ կիսվեմ իմ բաղադրատում սերը, ինչը որ գիտեմ։ Եվ այսքան ժամանակ, արդեն 1 տարի ավել է, դար հետ ենք այսպես խոհարարական տեսահոլովակներ եմ տեղադրում և ձեր հետ շատ հաճելի ես պատրաստում եմ, շատ ուրախ եմ, որ այդպիսի հիանալի ժողովուրդ ունեմ, միանում են ինձ և ինձ հետ են իր փոքրիկ առանձին Հայաստանը, ինչպես մեկնաբանողներ եղել են, այդ խոսքի ինձ շատ դուր է եկել, այս տորթիկը կներեք, հաշվենք, որ ինձ հույր եք եկել, նստած զրուցում ենք, համ սրճում ենք, համ զրուցում ենք։ Եվ ինչ երկարացնեմ, ժողովուրդ ջան, մեծ ամասնություն այնտեղ ես պատմել եմ, ասել եմ, ով եմ, որտեղից եմ և ինչ եմ ուզում անեմ։ Հիմա այսպես արագ կանցնեմ, մի երկու բառով ասեմ։ Հիմա իմ ընտանիքում մենք երեքով ենք, ես, ամուսինս և մեր Սպարտակը Մինուչար։ Փոքրիկ ընտանիք ենք, բայց կցանկանայի, որ ավելի մեծ լինեինք։ Ինչ-ինչ պատճառներով չեմ ուզում խորանամ այդ ամեն ինչին։ Եվ ինչ ասեմ, ժողովուրդ ջան, այստեղ առանձնապես էլի մի երկու բառով ասեմ, որ Հայաստանից ամուսնացել եմ, Վրաստան եմ գնացել, Թիֆլիս եմ ամուսնացել, ամուսինս այնտեղից է, շատ վաղ հասակում, 17 տարեկանում ամուսնացել եմ, և ամբողջ կյանքը կարծես թե ճանապարհորդություններով ենք անցկացրել, հետո Թիֆլիսից գնացել ենք Ուկրաինա, Ուկրաինայից Սամարա, Սամարայից այստեղ, այստեղ արդեն հիմնվել ենք, ոնց որ կարելի ասել, արդեն 18 տարի է այստեղ ենք ապրում, Ռուսաստանում Տիմաշևսկ քաղաքում, Կրասնոդարսկի կրայ, ոնց ասած, սկզբից շատ դժվար էր այստեղ, բայց կամանց, ինչ հարած արդեն, որ ճար չկա, ստիպված ամեն ինչին համակերպում է և համամտվում է։ Եվ մի տարի ավել է, որ իրար հետ ենք, շատ ուրախ եմ, շատ լավ մարդիկ եք, լավ ժողովուրդ ունեմ ես, հավատարիմ, համերաշ, շատ-շատերը, շատ հաճելի մեկնաբանություններ են անում, շատ զգացված են, շոյված են բոլորից, այնպիսի գեղեցիկ խոսքեր են արտահայտում, որ շատ ժամանակ չգիտեմ իմ սիրտը ինչպես բացեմ և մեկնաբան եմ, ասեմ ինչ եմ զգում, որ այդպես դուք ինձ տեղ եք տալիս, շատ շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, իրոք եմ ասում, հիմա չեմ ուզում ազդվեմ, շատ զգացված եմ, շնորհակալ եմ բոլորիցդ, որ այսպես մտածում ես էլի, կյանքը ինչ բան է, անծանոթ մարդիկ դառնում են հավատարիմ, հարազատի պես, քեզ այնպես են ընդունում, առանց այսպես մոտիկ տեսնելու, այսպես շփվելով, իմ խոհարարական տեսահոլովակները, մեծամասնությունը տեսնելով, ինձ գնահատել են, ասել են, հասկանում են, ով եմ, ինչ եմ, շատ շնորհակալ եմ ձեզանից, բոլորից հետ զգացված եմ։ Եվ այսօր ուզում եմ մի փոքրիկ իմ կյանքը օրերից մեկը, ինչպես եմ անցկացնում, ինչով եմ ուզում զբաղվեմ, ես մտածում եմ այսօր ավելի արևոտ եղանակ կլինի, բայց միևնույն է, եղանակը մեզ չի խանգարի, այգիս էին ուզում տեսնեմ բոլորը, այդպես առանձնապես բան չունեմ, այգումս ցանած, առաջներում է շատ զբաղվում,
շատ բաների ցանո, ինչ-ինչ պատճառներով էլի եմ ասում, չեմ ուզում խորանամ, չեմ ուզում անցյալը շատ վերքային է եւ ցավոտ, չեմ ուզում խորանամ, ընկնեմ այդ կանչե կյանքի էտապներ, որ ամեն էտապ իր լավ կողմը ունի եւ իր վատ կողմը ունի, այդ մութ, այդ ցավալի, այդ հիմա չեմ ուզում խորանամ ուղակի, այդ շատ ցավալի ինձ համար, մեր համար, այդ էտապը կյանքի չեմ ուզում խորանամ եւ չեմ ուզում ձեզ այսօր, ես որ միացել եմ ձեզ, չեմ ուզում ձեզ էլ ձեր տրամադրություններն էլ գցեմ, լավ սկսել ենք, լավ էլ ուզում եմ վերջացնեմ, ինձ համար ցավալի է, չեմ ուզում անդրադառնամ այդ կյանքիս էտապի ժամանակը, ինձ համար դա չի անցնի, այդ վերքը չի անցնի, չի ինձ համար ջնջվի իմ սրտից, բայց չեմ էլ ուզում ձեզ դրանով հոգևորեմ, ավելի լավ է անցնենք այդ կոմը, անցնենք, ինչը կա իմ սրտում այդպես կմնա, եւ այսօր միաց սուրճանը, իմ այգին, ինչ որ ունեմ, բերքատու ծառներ ունեմ, մի փոքրիկ ծաղկանոց ունեմ, ամեն տարի անում է, շատ գեղեցիկ ծաղկանոց ունի, բայց մի մոմենտ էր, որ աչքաթողարեցի, այդ ամենը անցավ, գնաց, հիմա նորից էլի սկսում եմ կամաց-կամաց ձեր օգնությունով, ժողովուրդ ջան, իրոք եմ ասում, ձեր այդ ձայները, ձեր այդ մեկնաբանությունները, այդ հիանալի խոսքերը, որ մեկնաբանում եք, ինձ ասում եք, ինձ ավելի սփոփում եմ, ավելի զգում եմ, որ էլի ապրում եմ, կյանքը շարունակվում է, եւ չեմ ուզում ձեզ էլ նեղեմ, արդեն ասվեցի, անցնենք, եւ կցույց տամ այդ փոքրիկ ծաղկանոցը, եւ հիմա ես ավելի շատ տան մեջ սկսել եմ էկզոտիկ մրգեր եմ ուզում աճացնեմ, տեսնեմ ինչպես է ստացվելու, մի ժամանակ մենակ մի տեսականի աճացրել է, դուրս շատ եկել էր, էլի նորից ուր էլ գնում ենք, նորից գալիս ենք, մեր անցյալին ենք կպնում, ուզում ենք թե չենք ուզում, հիմա նորից վերականգնում եմ, ուզում եմ այդ ամենը նորից սկսեմ կամաց-կամաց ունենալ, ինչը որ կարողանամ, ընթացքում կասեմ, կցույց տամ, մի հատ սուրճս արակ-արակը կոնեխում եմ եւ անցնենք, լսում եք ձայները, տարբեր ստիկների ձայները, ինչքան լավ է, որ սեփական հայաթ ենք ունենում, սեփական տուն հայաթ է լինում, եվ ակվորի ձայն եք լսում, բայց ես չեմ պահում, մեր հարևանինն է, մի ժամանակ պահում ենք, հիմա այդ ամենիչից հետ ենք ընկել, կամաց-կամաց վերականգնենք, կարող է պատահի, որ թորնիկներ ունենանք, մի ժամանակ իրենց խաթեր ուզենք չուզենք պետք է, ամեն ինչը տնական լավն է եւ համեղ է լինում, ասել եմ եւ կասեմ դա միշտ, մնացել է իրոք, լավնացել է ավելի, ես մեկ ինչ կեղեցիկ ծաղիկներ եմ տեղասենը վեր տվել, ցել ունեմ վարդեր տնկած, բայց իմ վարդից այստեղ չկա, ես մեկ ինչ կեղեցիկ եմ
Այնքան էլ գուրավետ են այս դեղի նմանաման և այս մուկ սրանից ես այս երկու օրը պոկեցի և տնկել եմ, տեսնենք կդուրս կա թե ոչ ծաղկանոց առանցին յուրահատուկ ունենանք, միշտ ցանկացել եմ այդ ամենը, որ աչկա թողարեցի և անցավ, մեր հարևանը եկավ, թողնելու են մենք այսօր տեսահոլովակներ նկարենք, թե չէ, այս ձայները թող գնան հետո։ Ոնց որ ձայները հարևանի հայաթից արդեն չի գալիս, ոնց որ շարունակեն։ Այս երկրորդ օրն է, որ արդեն սկսել եմ իր մոտ աճելը, տնական, սա իհարկե իմ այգունը չէ, բայց ես էլ ունեմ շատ լավ երկու տեսակի բալ, գիլասներ, սիպտակու դեղին և կարմիր, խոժոր, լավ, հատիկով, պտխատով, ճառներ ունեմ, հայաթեմ դուրս եկե շուննել է մեջ ուզում, դուրս գա այստեղ կամ ինձ մոտ, մեր այգին, որ ասում եմ առաջ վարուցանք էինք անում, հիմա էլ ռոյեչի մեր շանանունը ռոյե, ռոյեչի թողնում, որ զրուցան եմ ձեր հետ, մեր ամբողջ այգին եսակ ծույց տամ, մեր շանն ենք բաց թողում, առավոտները այգում է լինում, իրիկունները թողնում ենք հայաթը, մեր պահապանն է, մեր պահակը, շատ լավ շունա, Սպարտակսա շատ ուզել այդ շանը, որ վերցնենք, 7 տարի արդեն մեր մոտ է, առաջ չունենք շուն, 18 տարի այստեղ ենք ապրում, 7 տարի է, որ մեր ռոյին մեր մոտ է, փոքր ժամանակից վերցրել ենք և մեր հետ է, 7 տարի, Սպարտակիս համար շատ հավատարի, իր կյանքի ամենա կարևոր բանն է, որ կա, երևի գնանք կաման ցույց տամ, լեն չէ տակրքիրը, բավական կաման զմաղում է անձրևը, բայց ոչինչ, գնանք առավ ցույց տամ մեր ինչը ոնց է, հետո կանք ասեմ ինչ եմ անում։ Ժողովուրդ ջան, ես իմ այգին բերքատու ծառներից առաջինը, որ իհարկե ծիրանը, տեսեք ինչ հետաքրքիր դուրս է եկել, ծաղկած ժամանակ ցույց չտվեցի, այս տարի շատ շատ է բռնել, սենց որ նայում եմ, արդեն ես մեր տնգած ծառն է, այսպես որ նայում եմ, շատ է դուրս եկել, որ երրորդ տարին է արդեն, մի 5, լավ չեմ հիշում, երեի մի 7 տարի է, որ տնկել ենք և այդպես արդեն լավ բերք է տալիս, ամեն տարի չեր բռնում, շատ լավն է։ Այս մեր ծիրանը, այս մեր գիլասը, գիլասը ճիշտ եմ ասում, թե բալ ենք ասում, էլի լավ բռնել է, ծաղկած ժամանակ մի քիչ ինձ լավ չէ զգում, դրա համար չեմ նկարել, ցույց չեմ տվել, ու ճիշտ, որ տղաս էլ չէր ուզում, որ նկարենք, ասում է դե լավ, բայց հիմա, որ սենց լավ բռնել է ու երևում է, իդեպ ես իմ բալի ծառները ամեն տարել գնալով ավելի շատանում է ու շատանում, այս կարմիր գույնն է, խոժոր, արդեն սկսում է կամաց-կամաց կարմրելը, բայց սկզբից սպիտակն է լինում, սպիտակու դեղնավում, որ կա, իսկական լավ մուրաբայի, միշտ փակում եմ, շատ լավ
համեղ է ստացվում, ընկույզը մեջն եմ դնում, հատիկները հանում եմ, ընկույզը մեջն եմ դնում եւ այդպես փակում, շատ համեղ է ստացվում, գնանք ցույց տամ այդ սիրտակն է, բայց այս սպիտակ բալս ոնց որ այս տարի այդքան էլ լավ չի բռնել, բայց կա, վատ չէ, կամաց-կամաց սկսում է, սկզբից ինքն է հասնում, տեսնում եք արդեն կամաց-կամաց լշուտ է, սա մի 10 օրից հետո արդեն լավը կլինի։ Այս մեր տանձն է, շատ լավ տանձեր է լինում, շատ հետաքրքիր, այսպիսի գույն է լինում, մուգ, մի տարի այստեղ չգիտեմ, նոր եկած ժամանակներ, ինչ-որ կրակ էին ջահելները միացել տակը, խորոված անելու, այն ժամանակ լրիվ քաշած չէր, սետկա, բան չունեինք, և փչացրել էին այս ծառը, արդեն քանի տարի է, լավ է, սկսում է վերականգնել մարդու կյանքի պես, որ մեկ կոտրվում ենք, մի կերպ ենք մեզ ուշքի բերում, ինպես ծառը վերականգնվում է կամաց կամաց։ Այս էլ մեր սերկևիլն է, սերկևիլն է լավ խոժոր, սերկևիլ է լինում, այն տարիները ավելի լավ էր սերկևիլը ոնց որ բռնել, հիմա մի քիչ քիչ է ոնց որ, երկու հատ ունեմ, մեկը այս մի կոմն է, այստեղ սետ կայ է, տեսնում եք, մյուսը այն մի կոմն է, էլ չեմ անցնի այն կոմ, մեր սալորի ծառն է, դենարոյ, էլի լավ բռնել է, վատ չէ, բայց ինձ էլ ոնց որ հիվանդ լինի մեր ծառը, այնքան լավ բռնում է, հետևելա պետք, հիվանդացել է երևի մեր ծառը, այսպես էլի երկու հատ ունեմ, այս մեկը ավելի լավն է, տեսնում եք ինչ կանաչոտ տերևները, այն մեկը երևի հիվանդացել է, պետք է բուժել, բռնել է, ոչինչ, լավ է, լավ չիր է ստացվում իրենից, և լավ չեմ է լինում, պատրաստած եմ, այս ունկուզի ծառն էլ, տեսնում եք, ժողովրդյան, շատ խոժոր, բտուղը այնքան մեծ-մեծ է, որ դուրս կա, ինձ թվում է մենք իրար հետ ենք լինելու, ես ոնց հիշում եմ իմ հայրիկներ, փոքր ժամանակս, քանի տարեկան է, անձրև է գալիս, գնամ ծառի տակ, նոր սրության է, մեր ծառի, ծիրանի ծառի տակ պահկվեցի, անձրև է գալիս, բայց ասել եմ, չէ, չի խանգարի մեզ, և ընկույզի ծառի համար էի ուզում պատմեմ, հայրս, որ հիշում եմ, 13-14 տարեկան է առաջի անգամ, որ ընկույզ բերեց, ընկույզի ծառ բերեց, տնկեց, ասեց, որ երեխեք ջան, նայեք, սա մի 7 տարի հետո է դուրս գալու, ու միշտ իմ մեջ տպվել է 7 տարի հետո, հիմա տեսնենք մեր ընկույզի ծառը, այս տարի է ամուսինս բերել տնկել, չենք գնել, նվիրել են, շատ էլ եմ ասում, պտուղները շատ մեծ են, որ կդուրս գա, կտեսնենք քանի տարի հետո է լինելու, այս տեսահոլովակը որ տեղադրեմ, արդեն կհիշեմ, որ իրոք դա, ժամանակը տրված կլինի, օրը, կտեսնեմ ինչքան վաղթ հետո է դուրս գալի մեր ընկույսը, մեր շունիկն է, իրա խաթեր, այս մեր շունիկի խաթեր, այս մեր այգին, մեծամասնությունը չենք ժողովրդական վիճարում, չենք զարուցանք անում, մեծ այդքան է քիչ չէ, 8 սոտկա է, այսպես առաջ ելակել ունեի, հիմա մենակ բերքատու ծառներ ունեմ,
Տեսնում եք կրոտը ոնց էինք ասում հայերեն մոռացել եմ ինչքան շատ այս տարի կրոտ կա ցանած այդպիսի բաները չունենք բայց լիքն են ամենտեղ փոսեր են այս էլ մեր խաղողի թուփն է ֆուրոյ այս պեստան 4 կոմը խաղող ունենք տնկած Ես վերջ տարին այդքան լավ չէր տվել վեճք, բայց մի քիչ գինի կարողացանք փակել։ Տեսնում եք ինձ ձայներ են, փողոցի մոտիկ է մեր տունը։ Այստեղ ծաղիկներ են, լճի ծաղկեր։ Այս էլ իմ նանա, մի ատան։ Անանուխը անանուխի տեսականին է ես մելիսեն թակեցի ու շարակ պատրաստեցի դուք է տեսակ այս էլ իմ մի հատան է նանան պետք է հավաքեմ արդեն ես էլի հավաքելու վաղտը ինչ անում շոտը գալիս է հավաքեմ չորացնեմ ձմրան համար եւ կարելի է թե օգտագործել եւ ճաշեղենի համար։ Կոմը արդեն անձրև է գալիս, այստեղ փակեր կարողանում եք ցույց տամ, այն կոմը հետո մի քիչ ընթացք կանցկենա, ժամանակ կանցկենա, ցույց տամ, անձրևը մեր կտրի, արդեն արակացավ, չեմ ուզում դուրս գամ, թաց լինեմ, վարդերս են երևում, այս տան կողքն է, այն էլ փողոցն է արդեն, էլի խաղող է, 4 կոմը այդպես ցույց տամ, հետո էլ կգնանք ծաղկանոց ցույց տամ։ Վերջապես մեր անձրևը կտրեց, քանի ժամ շատ մարմանդ անձրևը գալիս էր, մաղում էր, հետո արագացավ, վերջը ժամանակս խլեց ինձնից ահագին, մի քանի ժամ էր տնով էի զբաղված։ Հիմա ուզում եմ, քանի չի գալիս անձրևը, այս հողագործի գործը վերջացնեմ, նոր տանեմ ներս։ Ինչ եմ ես անում, ինձ զբաղմունք եմ կթել, ես այսպիսի բաներ շատ եմ սիրում, տեսականի յուրահատուկ բույսերով, ծառներով զբաղվելու, հիմա տան մեջ սենյակային բույսերով եմ ուզում զբաղվել, առաջել էի անում, հետո մի արանք հողվեց ու այդպես ամեն ինչ չացավ գնաց, անցյալ չխոսենք, հիմա վերցնում եմ, սրանք պետք է արդեն փոխեմ, ամանները տեսնում եք փոքր են, այս իմ բանանն է, բանան եմ տնգել, տեսեք ժողովրդյան ահագին արդեն մեծացել է, սա արդեն մի 3 ամիս է, որ տնգել եմ, իրա օրիզները մանր սև գույն է, չեմ ուզում երկարացնեմ, սրանք տեսնեմ ոնց է լինելու ընթացքում, որ էլի այսպիսի տեսահոլովակներ կտեղադրենք, այն ժամանակ մանրամասը կասեմ, կբացատրեմ ամեն ծառը ինչպես են արել, ինչպես է դուրս եկել, հիմա ուղղակի այսօր արդեն երկար ժամանակի այսպես պետք է տեղափոխեմ, որտեղ փոքր է տարածքը իրա, ավելի լավ է մեծամանի մեջ առանձնացնեմ եւ փոխեմ, ասեցի ձեր հետ միասին անեմ, հետո մանրամասն ես կանդրադառնամ, որ զբաղվենք այս ամեն ինչով, տեսնեմ ամեն ինչ լավ դուրս է գալիս, անպայման ես ձեզ համար տեսահոլովակներ կնկարեմ եւ կտեղադրեմ, ուզում եմ առանձնացնեմ այսպես, այս ամենամեծը հողը հետը վերցնեմ եւ այստեղ տեղադրեմ, բարի ցամ մեզ։
Լավ ստացվի Աստված ջան։ Ափսոս է այսքան չարչարունքս։ Գոնե ստացվի, տեսնենք ինչ ձևի է ստացվելու, կամ սենյակային կլինի, կամ եթե հնարավորություն լինի, ձեզ է ցույց կտամ, կարող է եւ այդ տնկին։ Որը լավ սառնացել է, ուզում եմ արական է, որ չմրսի, սուտ չի կարելի, մինչև ինքը լավ ամուր դառնա, պետք է տաք տեղ լինի, իրենք սիրում են նան և տաք տեղ, մեկ այս։ Ձայններ կան, տարբեր տարբեր ծիտիկների ձայնը չի կտրում, հիմիկվա ծիտիկները ինչ է տաքրքիր են, այնպիսի ձայններ են հանում, այնպիսի ձտեր կան շատ գեղեցիկ, և գիշերով է էլի ծիտիկների ձայն ենք լսում, առաջներում այդպես բան չկար, որ ծիտիկները երգեին գիշերով, հիմա բնությունն էլ փոխվել, ամեն ինչը փոխվել չէ ժողովի ջան։ Աստված մեր հետ, օգնի մեզ, որ մեր ծառները լավ դուրս կան, ուզում եմ մի քիչ այս իրա ուղից էլ դնեմ։ Տեսնենք ինչ է դուրս գալու։ Ինձ համար զբաղվում եմ ժողովրդը, այսպես բաներ ես շատ եմ սիրել փոքրուցել, ինչ ձեռքիցս գալիս է, նրանով է զբաղվում եմ, այս մեկն է մի կոմ, այս էլ մնացել է, տեսնում եք փոքր է, մի հատ փոքրիկը կա և այս արդեն նարինջն է սա մեր, նարինջ եմ տնկել, ժողովուրդ ջան, տեսնում եք ինչ է տաքրքիր է, լորել եմ տնկել, նոր ուզում է դուրս գա, տեսնում եք ինչ է տաքրքիր է, երկու հատիկն է դուրս եկել, կողքից էլի ինչ որ դուրս է գալիս, բայց չգիտեմ մոլախոտ է, թե նուրն է, այստեղ վրան գրել եմ, գիտեմ որ նուրն է, սա չեմ տեղափոխի, թող այսպես մնա, այս մեկը ինչ է, ծլում է, նոր ծլում է, չգիտեմ ինչ է, ժողովուրդ ջան, կիտրում է երևի, թող ինքը այսպես մնա, ափսոս է, նոր է ուզում դուրս գա, չվիրավորվի, այս է ստեղել է դուրս գալիս, թող մնա, տեսնեմ ինչ է լինելու, շատ հետաքրքիր է, ինչ-որ բաներ են էլի դուրս գալի ժողովուրդ ջան, թող այսպես մնան, ուրեմն այս մեկին է ես կհանեմ, թող ազատ ուրիշ տեղ աճի, իր ներսում էլի պտուղներ կան, բայց ինչ են, ես է չգիտեմ, կդուրս կա, հետագայում կտեսնենք, մանդարին եմ տնգել ժողովուրդը, վրան գրած է մանդարին, կարող է դուրս է գալիս, շատ լավ է, ինչքան լավ է, չէ որ ուտանը մենք անում ենք, արդյունքն է ստանում ենք, ու հաճելի է լինում շատ, վերջում կտեսնենք ինչ է դառնում այս ամեն ինչը, երեք ամիս ավել է, զբաղվում եմ, անում եմ, կարելի ասել ավելի վաղել եմ արել, տեղափոխելուս դիրավորվեցին նրան, ծառները շատ նուրբ են,
իրեն վիրավորվեց, բայց էլի հույսս չեմ կտրել, հեստա տեսնում եք մի ձև ոնց որ չորանում են, թողել եմ, ասում եմ թող մնա, կարող է դուրս է գալիս։ Ժողովուրդ ջան, մեկնաբանեք, գրեք, ասեք տեսնեմ, հետաքրքիր է լինում այսպիսի բլոգներ, որ նկարահանենք, տեղադրենք, ասեք իմանամ, այսպես իմ օրը ես անցնկացնում, զբաղվում եմ, շատ բաների հետևից խորհուրդ եմ տալի, ապրեք հեշտ, հանգիստ, խորհուրդ տալը լավ է, եթե մենք կատարում ենք, դժվար է ստացվում, բայց ուղղակի ուզում եմ ասեմ, որ այս կյանքը մեկն է, բոլորս է գիտենք, ապրենք հեշտ, հանգիստ, մեզ անտեղի մեր ուղեղները, մեր գլուխը պիս բաներով չնկցնենք և ամեն ինչի համար հասարակ չնեղվենք, ուղղակի չգիտենք բոլորիս ճակատագիրը ինչպես է լինելու, մարդը որ ծնվում է, ինքը չգիտի իր տենը ինչ է սպասվում, մեկ-մեկ այսպես լողնստում ես նայում ես հետ, երեկ էր, որ նորամուսնացար ու միանգամից համարյայի 30 տարի թռնիմ է, եսա 29 տարի է, և ինչ այս ենց հետ ես դարում ասում ես, տեսնես ինչպես կյանք եղավ, չէ, ինչ ես այսքան տարվա միջին, ինչ ենք մենք արել, մարդը ամեն ինչն է դիմադրում է, կյանք է, ապրում է, անց է կինում, ուղղակի պետք է կարողանա մարդ հեշտ թեթև կարողանա ապրի, բոլորը չեն, որ կարում են այդպես ամեն ինչը աչքի տակով անցկացնելով թեթև ապրեն, բայց խորհուրդ եմ տալիս, ես այդ կամել հասակով չեմ, բայց երեխա էլ չեմ, արդեն ինչ գիտեմ, էլ ինչ կամ կապրի մարդ, կարելի ասել կյանքի կեսը ավել ապրել ես իրելի, պետք է մի քիչ կարողանա մարդ գնհատի ինչ որ ունի և ամուր պահի, ու խորհուրդն է, մեր հարստությունը, մեր ամեն ինչը մեր երեխաներն են, պետք է կարողանանք մեր երեխաներին առաջնորդենք, որ իրենք իրենց տեղը գտնեն այս կյանքում, իրենք իրենց կարողանան ճիշտ դրսևորեն, մենք ծնողներս միայն ուրախ կլինենք և մեր կյանքն էլ ապահով կլինի և մեր կյանքն էլ ուրախ կլինի, մեր երեխաներից է կախված ամեն ինչը, շատերի իմ հետ համաձայն կլինեն, ապրում ենք էլ ինչի համար, մեր հարստությունը, մեր ամեն ինչը առաջնահերթ ընտանիքն է, ոջախն է ասել մեր ժողովրդին, մեր մեծ երեխաց են ասում, միշտ է կեմ լսում, որ տան ոջախից ծուխ է դուրս գալիս, այն տունը հաջող տուն է, ստեղծված տուն է, այդ ամեն ինչը մեր մեզնից էլ է, առաջի հերթին Աստծո ձեռքին է ամեն ինչը, մի քիչ էլ մեր ձեռքից է ամեն ինչը լինի, ժողովուրդ ջան, դրա համար ապրեք թեթև, հանգիստ, այսօրվան օրով, վաղը չգիտենք ինչ է կատարվելու, ապագայի համար մտածելու, մեր երեխաների համար ենք մենակ կարողանում այդպես մտածենք, որ վաղը մյուս օրը ինչպես է լինելու, ինչ ընտանիք են կազմելու, ով կլինի աղջիկ, թե տղա, ում հետ ընտանիք կկազմի, առաջ կգնա, չենք կարող ունենալ, ունեմ արակ այս ամենը վերջացնեմ, ձեր հետ զրուցել է շատ լավ է ժողովուրդ ջան, իրոք եմ ասում, բայց ժամանակը գնում է, ոչ մեկին հետաքրքիր չի լինի, շատ երկար տեսանյութ տեղադրեմ,
համամիտեք ինձ հետ։ Ստեղծարարություն եմ պետք է ընկեմ։ Այդ արդեն հետո տղայիս հետ կանենք, օգնից։ Լավ է, չէ՞, որ սեփական է հայաթը, լավ է, վատ է, սեփականը ավելի լավ է։ Գիլասն են ուտում ծառի վրայի։ Մեկը մեկին երեի խանգարում են, ինչ են անում։ Նսում եք, խաբար են անում մեկը մեկին։ Այստեղ ինչ են տուկեք, այսպես կամ ծլապանով լոց եմ սարկում իրենց, կարելի ասետ։ Տնային պայմաններում ջրելը այսպես երեսից չեն գջրում, տակի մասն են ջուրը լցնում, ինքը քաշում է, ինչքան որ պետք է, ամեն օր չեն ջրում, նայում եմ իրեն, կարելի ասել շաբաթը մեկ անգամ եմ ջրում, իրեն բարձրացնում եմ, տեսնում եմ, որ թեթև է, ծանրություն չունի, ուրեմն ջուր խմել է ուզում, գետնի անձրև է ուզում գցել։ Նորից էլի սկսում եմ, ուզում եմ արագ տանեմ իմ ծաղկանոցն է ցույց տամ ու այս բլոկը վերջացնենք, որովհետև էլի շատ գործ էր ունեմ անում, սրանք ես հետո կհավաքեմ, այսպես տրեք մնան, իրենք իրենց ջուրը ներս քաշեն, ինչքան որ ծարավին խմեն, իրենց ծարավը կոտրեն, այս ծաղիկները տեսնում եք արդեն ինքը սոխի գլուխը որ կա այդ տիպի էին, իրիսկ այն ասում սրանց, հայրեն ինչպես է խնդրում են մեկնաբան, այսպես տնկել են, այսպես ամանի մեջ տնկեցի, որովհետև դուրսը այն ժամանակ դեղում էինք, որ մուլախոտերը քիչ դուրս կան, այստեղի մուլախոտերը այնքան շատ էր, ժողովուրդ ջան, որ ասեմ ամեն օր չէ, բայց օրու մեջ, երեք օրը մեկ պետք է անպայման դուրս գաս, ձեռքի հետ անթակ մաքրես, որովհետև ահա որ է այստեղի մուլախոտերը, այնքան արագ շուտ աճում են, շատանում են, որ մեկ աչքա թողենք անում, վսյո, շատանում էլ չի, դեմը առնել չի լինում, դրա համար ավելի լավ է դեղենք, դեղում էինք հողը այնտեղի մուլախոտը, դրա համար ամուսնից ասավ ավելի լավ է մի երեք շաբաթ անցնի, նոր հետո կտնկես ինչ որ ուզում ես, բայց երեք շաբաթը դարավ մի ամիս, այսպես ինքը դուրս է եկել, հինգ հատ էր, չորս հատ լավ դուրս է եկել, մի հատիկն էլ նոր ծիլ է տալիս, երևում է, հիմա պետք է սրանք էլ տնկել, բայց այսօր էլ չի ստացվի, անձրևը նորից խանգարի։ Ահա ժողովուրդ ջան, այս էլ իմ փոքրիկ ծաղկանոցը, տեսնում եք, ասում եմ, մենակ ռոզվի գույնում է, վարդերը, բայց այստեղ ես արդեն, նայեք, խաղողի էլի թուփ է, շատ լավ խաղող է բռնում, կլոշ, իրատեսականին մալդովային ասում, և գնում ենք ցույց տամ, այս էլ սիրուն ծաղիկներին, ոնց որ խալուպես է ստացվում, սաղպատը պետք ծածկի, այդպես էլի իմ ռոզվի վարդերը, և այստեղ ուզում եմ ցույց տամ, ընկել եմ նորից վարդ, ծննդյանս արդիվ, որ նվեր էին տվել, մնաց ահագին տան մեջ, և հետո վերցրեցի, օգեցի, և տնկել եմ, կարծես թե բռնել է, տեսնում եք, սիպտակ, լավ մեծ վարդեր էին, եթե ուշադրություն էիք դարձրել ծննդյանս օրը, ուղիղ եթերի ժամանակ իմ կողք դրած էր,
Արմիր Վարդից եմ, նոր դրել, երեկեր թե առաջի օրը տնկել եմ, տեսնենք կբռնի թե ոչ, այս էլ մեր Ռոզվի Վարդից նորից տնկել եմ, տեսնենք կլինի թե ոչ, այստեղ մի քիչ մալինա ունեմ, մի երկու մալինի թփեր ունեմ, դա ժամանակը չէ, այս էլ մեր տան հետևն է, այս էլ մեր հարևանից է եկել խաղողը, այս խաղողի տեսականին էլ ասում են դամսկի պալչիկի, սպիտակ գույն շատ լավ բռնում է, որ լինի ցույց կտամ արդեն, եւ այս եղինջը ես եմ բերել տնկել, մուլախոտի պես արդեն աճում է, շատանում է, արդեն քանի անգամ այս տարի եփել եմ, այս էլ տան դեմն է, մեքենաներ են անցնում այստեղ, ձայները շատ է լինելու, այս ձևն եմ ուզում մեր խաղողը ցույց տամ, ինչքան գեղեցիկ է պատրաստած, ինքը մի հատ է եւ այսպես չորս կոմը ճոխքերով բարձանում է, ամբողջ այս մասը լցվում է, այս էլ իմ փոքրիկ ծաղկանոցը դրսում, որ սարքել եմ, իմ կակաչները արդեն դուք տեսած կլինեք, իմ տեսահոլովակներում ես տեղադրած կամ, կակաչները տարբեր տեսակի, պետք է էլի դուրս գան, լա ժամանակը չէ, ուզում եմ ցույց տամ, որ այս տարի տնկել եմ այս իմ լիլիա շուշան ասում չէ, շուշան ծաղիկները դուրս է գալիս, այստեղ փոքրիկ է նոր, այս մուլախոտերը այնքան շատ են, որ հեսա նոր է դուրս գալիս, այս տարված տնկածն է, որ դուրս գա ցույց տամ, արդեն լավ կոյոքաշ է, իսկ սրանք էլ ժողովուրդ ջան էլի նկատած կլինեք, որ ամանների մեջ հողով ունեցել եմ փոքրիկ վարդեր, օգտագործել եմ, նորից դրել եմ հողը, ինքը արդեն դուրս է գալի, բռնում է, մեծամասամբ դուրս են եկել, մի քանի հատը չեն դուրս եկել, հեսա այստեղ արդեն չորացել է, դրատեղ ուրիշ բան կտնկեմ, մի քանի տեսականի ունեի, Ռոզվի է եղել, ինչքան հիշում եմ, գազարագույն, Բարտովի գույն է եղել, ես մեկ փոքրիկ դուրս են գալիս, նորից էլի մաքրելու եմ ծաղկանոցը, էլի լիլիա է, շուշա, ճիշտ եմ ասում, լիլիա ծաղիկները ինչպես ենք ասում, այս վարդերնա փոքրիկ, ինքը պետք է դուրս գա, լավ կպել է, մեկ էլ որ ծաղկեն, այն ժամանակ ցույց տամ, այս տարված տնկածներն են, լստ է, վայ վայ վայ, ափսոս էլ է, կրոտը ինչ է արել ծաղիկս, այս ձևի են լիլիաները, այս տիպի են, այսպես գլուխ են լինում, կրոտը ինչպես է հայրեն, ժողովուրդ ջան մեկնաբանեք, այս տարի ինքում շատ են, ոնց է քանդել հանել, ափսոս էլ է, այս երեք չկար, երևի իրիկ ունի արել կամ այսօր առավոտյան է արել, այս արակ կտնկեմ, ափսոս է, հիմարները ծաղկել են իրենք օգտագործում, ժողովուրդ ջան, ասեցի մի հատ էլ վերջի պահին նստեմ երկու րոպե ձեր հետ էլի զրուցանեմ եւ վերջացնեմ այս քամուտ, նանան հավաքեցի ինչքան կար, ջրի մեջ եմ փոխանցել, թող ինքը մնա ջրի միջի, այսպես մի քիչ մնա, ինքը իրեն լվացվի, հետո ջուրը կթափեմ, սրանով մի հատ ցամաքացնեմ, լավ է ինքը ցամաքացնում, կփռեմ, կչորացնեմ ձմեռվա համար, հիմա մի հատ ձեր հետ մեզ հանգստացնենք, մի հատ էլ նանայով չայ խմեմ, մի երկու բառ զրուցան եմ ու կամ լավա, ինչ ասեք ժողովուրդ ջան,
Ինչքանով ձեզ դուր կգա այս իմ տեղադրած բլոկը, ինչքանով կարողացա նկարահանեցի, մենակ մի բան գիտեմ, որ ինձ համար շատ լավ էր, ես մտածում էի դժվար կստացվի, դժվար կկարողանամ զրուցանել ձեր հետ, բայց չէ, շատ հետաքրքիր, կարծես թե հույր եկած լինեիք դուք ինձ, և զրուցում էի, պատմում էի կյանքիս մոմենտներ կային, որ կարողացա ձեր հետ ասեմ, խոսեմ, զրուցեմ, թե խորհուրդի պես, թե լավ ժամանակ անցկացրին մի խոսքով, այսօրվա օրը համարյա ամբողջովին անցավ, արդեն երեկոյան է գալիս, ժամը 5-ն է, թե 6-ն է, դե լավ չգիտեմ, հեսա մի բաժակ թեյս է խմեմ, մի երկու րոպե հանգստանամ ու գնամ, պետք է ծահոլովակ նկարահանեմ խոհանոցային, ուզում եմ ամառային բորշ եփեմ, ամեն ինչը թարմը, առանց մսի, պետք է գեփեմ, իրիկում բա մեր հաց ճաշկ ունենանք ուտելու, այսօրվա օրն էլ այդպես կանցկացնեմ, և ինչ ասեմ ժողովուրդ ջան, այս կամով երևի վերջացնեմ իմ տեսանյութը, ստացվեց, իմ առաջի համար առաջի բլոկը ստացվեց, ինձ թվում է, կտեղադրեմ, նայեք, մեկնաբանեք, ասեք ինչ կամով ձեզ դուր եկավ, կցանկանաք, որ էլի այսպիսի տեսանյութեր տեղադրեմ, մեծ հաճույքով կտեղադրեմ, ինձ թվում է, սրանց հետո մեկ-մեկ այդպես ինչով եմ զբաղվում, ինչ եմ անում, ինչ թազանորություն կարող եմ անել, ինչ կամով ինձ հետաքրքիր է այդ ամեն ինչը, կգիսմեմ ձեր հետ, և շատ այսօրվան օրով շատ գոհ եմ, որ անցյալիս չանդրադառնամ, այսօրվան օրով ես ինչով եմ մենակ գոհ ու ուրախ, որ իմ Սպարտակը, իմ ընտանիքը ամուսնուս հետ միասին լավ լինենք, մեր լավ ուզողներով միասին, որ դուք էլ եք իմ հետ միասին, իմ ժողովուրդը, արդեն հավատարմացել ենք, հարազատացել ենք, շատերը կան, որ ինձ հետ շատ-շատ շփվում են, անընդհատ գրվում ենք, մեկնաբանում ենք, Ռիփսիմեի, Լուսինեի, այդպիսի մարդիկ ինձ հավատարիմ կան, որ շատ դուրս գալիս իրենց այդ շփումը, շատ մեծ տարով մարդիկ են իրենք, բարես բուն իմաստով լավ մարդիկ են, ձայները շատ են, չեն կարողանում, և շատ շնորհակալ եմ, որ այս համակարգչի միջոցով կարողացա ինձ հավատարիմ մի մեծ առանձին փոքրիկ Հայաստան ունենալ, որը որ կախված է մեր ընդհանուր հայրենիքից, այդ ժողովուրդս հավաքվում ենք և զրուցում ենք ամեն ինչի մասին, խորհուրդներ ենք իմանում մեկս մեկի, մեկնաբանում են, շատ բաներ են հարցնում ինձ, ես էլ ինչով կարողանում եմ օգնում, և շատ ուրախ եմ լինում, որ կարողանում եմ ինչ-որ փոքրիկ բանով օգնել ձեզ, ժողովուրդ ջան, շատ անչափ իրոք եմ ասում, շատ շատ շնորհակալ եմ բոլորիցը, որ դուք կաք ինձ հետ, որ դուք կաք իմ համար, իմ կյանքում, ինձ հետ եք, ես էլ բոլորիդ հետ եմ, այսպես դեմ չենք նստում, չենք զրուցում, բայց շփվելով, հաղորդումներ գրելով, արդեն մեծամասնությանը ես շատ քիչ գիտեմ, պատկերացում եմ ունենում ինչպիսին կլինեն իրականում այդ իմ բոլոր ժողովուրդը, ով անընդհատ գրվում է, շփվում է, իրենք լավ են ինձ հասկանում, քիչ չեն ժողովուրդ ջան, այսա 9000 մարդ են ինձ միանում, ինձ հավատարիմ, գնալով ավելի մեծանում է, ավելի ծաղկում է մեր այս առանձին ընտանիքը,
առաջնահերթ առաջի տեղն է իմ ընտանիքը, երեխան և իմ ամուսինը, դուք էլ մեկ ուրիշ, ես էլ եմ ասել, ու եթե ժամանակ եմ կարծեմ ասել, որ առաջ, որ փոքր ենք դպրոց էին գնում, ասում էին, ընտանիքը մեկ ուրիշ է, քո ծնողները, քո եղբայր, քույր, ով ինչ ունի, այն ժամանակ, որ փոքր եմ եղել, ունեցել եմ երկու ընտանիք, մանկությանը հայրականս ընտանիքը և դպրոցական ընտանիքը, այդպես է ինչ է ասում, մեր ծնողներն էլ էին մեզ այդպես հասկացնում, որ դպրոցում է դասարանը պետք է աշակերտուի լինեն եղբոր, քրոջ, պես, հավատարի, իսկ դասատուններն էլ մանավանդ դասղեկը մեզ ոնց որ երկրորդ մայր է եղել, մանավանդ մեր դասղեկը, ինչ կամով իմացել եմ, Ընկեր Դարփինյանը, մեզ շատ սիրելի, ես երբեք չեմ մոռանում, շատ հասկացող, շատ մարդ ու դրության մեջ մտնող բնույթ էր, ինչքան իմացել եմ, ինքը արդեն չկան մեր հետ այս կյանքում, լավ մարդիկ գործները շատ վատ է, շատ ծանր ենք տանում, և այս իմ կյանքի երկրորդ էտապում, իմ այստեղ էլ երկու ընտանիք ստեղծեցի, որը առաջնահերթ էր ամուսնությունս, իմ ընտանիքը, և հիմա այս համակարգչի միջոցով ձեր հետ ժողովուրդ ջան, որ մի ընտանիք էլ այդտեղ կազմեցի, ընդհանուր ունեցել եմ 4 ընտանիք, տեսնենք հետո ինչ է ստացվելու, շատ ուրախ եմ, շատ անչափ, բոլորից սրտեր, շատ գոհ եմ, և երջանիկ եմ, որ դուք կաք իմ հետ իմ կյանքում, շատ-շատ բաներ կան ասելու, շատ արտահայտություններ ունեմ, չեմ ուզում հուզվեմ, հզողականեն, բոլորիդ հետ առանձին-առանձին ես մեկնաբանում եք, ես ձեր հետ շփվում եմ, հարազատի պես ենք, Աստված մեզ բոլորիս հետ, մեկս մեկի համար լինենք միշտ այդպես կայուն, ամուր, բերեք շահունակ ենք այս կապը, չթողնենք, ինչ կամով իմ, ոնց են ասում, գնալով մեծանում ենք, բայց այդ մեծությունը մի կոմ, կյանքը շահունակվում է, մենք է մեծանում ենք, մեր երեխաները մեծանում են, մենք էլ հետ ենք մեծանում, ինչ կամով կկարողանամ, ես սիրում եմ այս խոհանոցը, այս էջը, որ ես բացել եմ, իմ սիրելի ծանկությունն էր եղել և սիրում եմ ես այդ խոհարարական էջը, և իր հետ ընթացքում աղունակներ եմ լարպավես եմ թրնում են, ենք ամետաղրքիրը լավ եմ դուրսը, ապրեք ժողովրջան, դուք ինձ ստիպեցի, ես կանգրիսը չեի անում, քաշվում է, ամանչում է, մտացում է, ինչպես, ինչ եմ, նստելու եմ, ինչ ասեմ, ինչ խոսեմ, ինչ պատմեմ, բայց տեսակ ահագին ժամանակ անցկացրեցինք իրար հետ, սովորական ես իմ օրը ինչպես անցեմ կացնում, իմ օրերից մեկ այդպես ձեր հետ անցկացրեցի, և ընթացքում այսպես կանցկացնում, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ բոլորիցը, թե ես հոլացա։ Այսպես ուրախ թող անցկենա մեր կյանքը բոլորիս, եղեք ուժեղ, հավատարիմ մեկը մյուսի, կյանքում շատ դժվար պահեր են լինում, թող այդ դժվար պահերը այնպես կան անցնեն ձեր կողքերով, կան անցնեն, որ դուք չզգաք այդ կյանքի դաժանությունները, շատ բան կուզում խոսամ, բայց չեմ ուզում երկարացնել, անհամ չստացնել մերիս տեսահոլովակը։ Եվ այս կամով երեիք վերջացնեմ, ժողովուրդ ջան, բոլորից շատ սիրում եմ և հարգում եմ, ինչ հարցեր կունենաք,
ինչ մտքեր դուք ունեք, արտահայտեք, մեկնաբանել կկարդամ, կտեսնեմ ինչ եք ուզում, ինչ մտքեր են ձեր մտքերը, ինչով կարող եմ օգնել, ես որ այս փոքրիկ խորհուրդներով կարողանում եմ ձեզ օգտակար լինել, եւ մեկնաբանում եք, ասում եք, որ շնորհակալություն, ապրեք, տիկին Սաթենիկ, մերսի, շատ զգացված ենք, այդ ամեն արտահայտությունը ինձ համար ուղղակի այսպես չի գալիս ու անցնում, շատ խորին ներս եմ վերցնում այդ ամենը, եւ շատ շնորհակալ եմ բոլորիցս, էլ եմ ասում, էլ եմ կրկնում, շատ շատ շնորհակալ եմ եւ գոհ եմ, որ դուք կաք իմ կյանքում, եւ այսպես շատ հետաքրքիր օրս անցկացրի ձեր հետ միասին, ձեզ բոլորից սիրում եմ, լավ մնացեք, մինչ հանդիպում, սպասեմ ձեր մեկնաբանություններին, Աստված բոլորիդ հետ։